Պարոն Պետրոսյան, կարող եք ասել հայկային օրենսգրքում ինչպիսի փոփոխություններ են նախատեսվում 2021 թվականի հունվարի 1-ից? Ուրեմն 2021 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտնող փոփոխությունները այդքան բուրը չէին, որքան որ տեղի ունեցավ 2020 թվականին, պայմանավորված 2019 թվականին տեղի ունեցած օրենսդրական փոփոխությունները, 21 թվականի ընթացքում եւ հարկային եւ հարակից օրենսդրության մասին խոսեմ, հա։ Սկսենք հարակից օրենսդրություններից, փոփոխությունը տեղի ունեցել աշխատանքային օրենսգրքում, ավելացել է հայրության արձակուրդ հասկացությունը, որը հենց 2021 թվականի հունվարի 1-ից է ուժի մեջ մտնելու, որ հնարավորություն է տալիս նոր երեխա ունեցած հայրերին վայելել մանկության բերկրանքը, այդպես է հիմնավորումը նշում, եւ 5-որ վճարովի արձակուրդ է տրամադրվում, որի ժամանակ հայրերին վճարում են միջին աշխատավարձ, ինչպես սովորական մնացած փոխհատուցելի բացակայությունների դեպքում էր։ Ճիշտ է, տեղ ունեցել այլ փոփոխություններ եւս աշխատանքային օրենսգրքում, կախված ռազմական իրավիճակի եւ այլն, բայց այդ փոփոխությունները ուժի մեջ են մտել անմիջապես 21 թվականի հենց հունվարի 1-ից տեղ ունեցած փոփոխությունը վերաբերում էր հիմնականում հայրության արձակուրդին։ Փոփոխությունները տեղի ունենալու նախատեսում դրոշմանշային վճարների մասին օրենքում արդեն նախագիծն այս պահին առկա է, այդ փոփոխությունը ուժի մեջ է մտնելու 2021 թվականի հունվարի 1-ին։ Հարկային օրենսգրքով նախատեսված կարգավորումը, որը պարտադրում էր վճարի եւ հարկի վերաբերյալ փոփոխությունները ուժի մեջ մտնելու համար առնվազն 6 ամսվա ժամկետ, այս դեպքում չի գործում, քանի որ դրոշմանիշային վճարը հենց հարկային օրենսգրքով նախատեսված վճար չէր, այսինքն այս փոփոխությունը կարող է ուժի մեջ մտնել հենց հունվարի 1-ից, եթե լրամշակման փոփոխության չենթարկվի, փոփոխության համաձայն նոր սանդղակ է սահմանվել աշխատավարձից եւ հավասարացած վճարներից պահվող հարկի վերաբերյալ։ Սանդղակը մի քիչ շատ ընդգրկուն է, պրոգրեսիվ սանդղակ է սահմանված, իմ անձնական կարծիքով իհարկե երևի ավելի ճիշտ կլիներ տոկոսային հաշվարկման հարաբերակցություն սահմանել, որովհետեւ ինչքան բարդ է լինում հաշվարկման մեխանիզմը, այնքան սխալվելու հավանականությունը ավելի մեծ է լինում, եւ ինչպես նաեւ ես նկատեցի, որ վերացվել են նաև մի քանի տեղ աշխատող աշխատակիցների կողմից, երկրորդ գործատու, երկրորդ եւ մյուս գործատների կողմից դրոշմանիշային վճարը հետ ստանալու հնարավորությունը։ Ես սահմանվել եմ 1000-ից միջև 15000 դրամ դրոշմանիշային վճար գանձելու պարտականություն, կախված եկամտի ընդհանուր եկամտի չափից, հա։ Հարկային օրենսգրքում փոփոխությունը կան երկու կոսմետիկ փոփոխություններ, որոնք վերաբերվում են շահումով խաղերին խաղատների գործնեությանը։ Շահումով խաղերը ինտերնետ խաղերը նախկինում գործում էին պետական Թուրքի գործողության տիրույթում, նրանց համար բավականին բարձր Թուրքիա սահմանված, հիմա դրանք արդեն անցում են կատարելու ընդհանուր հարկման դաշտ, եւ դրա հետ կապված շահույթ հարկում, որտեղ որ ծախ չէին համարվում այդպիսի գործնության հետ կապված ծախսերը, ինչպես նաև եկամուտ չէր համարվում այդ գործնության ստացած եկամուտը, այդ հոդվածները ուղղակի ուժի կորցրած են ճանաչվում, որպեսզի համապատասխան փոփոխությունը կատարածվի։ Ակցիզային հարկի դրույքաչափի հետ կապված փոփոխությունը տեղի ունեցել, որը ի սկզբանե էլի նախատեսված եղել, ուղղակի վրայի հասել 21 թվականը եւ կիրառվել է լրացուցիչ 1.03 գործակից, օրինակ ալկոհոլային խմիչքների նկատմամբ, ինչպես նաև հենց բացարձակ արժեքով իր դրույքաչափը մի փոքր փոփոխվել է, ավելի բարձրացել է, մոտավորապես 30%-ի չափով երևի։ ԾԽՀՈՏ-ային արտադրանքի մեջ նույնպես դրույքաչափի փոփոխություն ունեցել, մոտավորապես 15%-ով այդ արտադրանքի հարկման դրույքաչափն է բարձրացել։ Բնապահպանական հարկի դրույքաչափում եւս փոփոխություններ են նախատեսվել 21 թվականից, որը նույնպես ի սկզբանե նախատեսված եղել, ուղղակի 21 թվականի վրա հասնելով իրենք անմիջապես ուժի մեջ են մտնում, մասնավորապես թափոնները տեղադրելու համար դրույքաչափի մեջ։ Հիմնական փոփոխությունը, որը վերջերս է ընդունվել, բավականին լայն հանրային քննարկման է, հա, արժանացել, մինչև հիմա էլ դեռևս կարծում հարության կողմից ամբողջովին չին կարվել, կախված է անշարժ գույքի հարկման, այդ նոր հարկատեսակի, այդպես ասենք, առաջացման հետ։ Համատական կարգով նշեմ, որ մենք նախկինում ունեինք գույքի հարկ հասկացությունը, որը գանձում էին փոխադրամիջոցներից եւ շինություններից, անշարժ գույքից, ինչպես նաեւ ունեինք առանձին հողի հարկ հասկացությունը որպես հարկման տեսակ։ Դրանք երկուսն էլ տեղական հարկեր էին։ Ինչ է նշանակում տեղական հարկը, որ դրանց վերահսկողությունը եւ հավաքագրումը կատարվում է
ոչ թե պետական բյուջեի կողմից, պետական մարմնի կողմից, այլ համայնքների կողմից, իրանք ունեն համայնքային, հա, վերահսկողությունը հավաքվում են համայնքներում, համարվում է համայնքային եկամուտներ, հա։ 18 թվականի հարկային նորոգրքի ուժի մեջ մտնելու հետ կապված ավելացավ անշարժ գույքի հարկ հասկացությունը եւ առանձին փոխադրամիջոցի գույք հարկ հասկացությունը, անշարժ գույքի հարկը իր մեջ ներառում էր եւ շինությունները եւ հող, հա, այս նախկինում հողի հարկ առանձիններ, փոխադրամիջոցների գույք հարկը ըստ այության նույն նախկին գույք հարկներ բովանդակային առումով մեծ չեն տարբերություններ, հա, համարյա նույնն են, փոխադրամիջոցի massiv չնչին փոփոխություններ ունենք հաշվետու ժամանակաշրջանի հետ կապված եւ այլն, կոսմետիկ են փոփոխությունները, հիմնական փոփոխությունները կատարվել են անշարժ գույքի հարկի հաշվարկման կարգում, անշարժ գույքի հարկման համար սահմանվել է բոլորովին նոր հասկացություն, անշարժ գույքի շուկայական արժեքի մոտարկման մասին օրենք, որով պետք է անշարժ գույքը վերագնահատվեր այնպես, որպեսզի դրանց կադաստրային արժեքները մեր պատյասած հնացած փոքր թվերը հավասարեցվեն շուկայական արժեքին, այսպիսով նպատակ էր հետապնդում, որ կոռուպցիոն թե այլ դրսևորումների արդյունքում շքեղ գույքա ձեր վերահսկուտակած քաղաքացիներ եւ իրավաբանական անձին, որպեսզի իրենց համար սահմանվեր շուկայական արժեքին ավելի մոտ հարկման բազա եւ հետեւաբար ավելի բարձր հարկեր գանձվեր, անշարժ գույքի հաշվառող մարմինը, կադաստրի մարմինը պետք է այդ անշարժ գույքի վերաբերյալ տեղեկությունը տրամադրեր հաշվառող մարմիններին, որը կրկին մեր մոտ համայնքներն էին, որովհետեւ էլի նորից կրկնեմ, տեղական հարկ է, անշարժ գույքի հարկը ինձ ներկայացնում, ամբողջ խնդրահարույց երևի գործողությունը այստեղ կայանում էր այդ շուկայական արժեքի մոտարկման հաշվառման կարգի մեջ, որտեղ բազմաթիվ ցուցանիշներ են մասնակցում, շատ բարդ բանաձև է, երբեմն նույնիսկ կատակով կարելի ասել, որ ինտեգրալային բանաձև են օգտագործել պետի կամտի կոմիտեն, անհասկանալի, այսինքն մաչելի չէ այդքան, ամեն դեպքում մի բան լավ է, որ այդտեղ հաշվի են առնում բոլոր ցուցանիշները, որոնք որ ազդում են անշարժ գույքի վրա, եւ գոտիականությունը, եւ ավարտվածության աստիճանը, օգտագործված կոնստրուկցիոն նյութերը եւ այլն, շատ այդպիսի ցուցանիշներ են մասնակցում, արդյունքում անշարժ գույքի կադաստրային արժեքը, որը հենց հարկման բազան հա, մեծ չափով աճում է որոշակի դեպքերում, եւ քաղաքացիների իրավական անձանց հարկային բեռը ավելանում է, չասեմ անհամաչափ, շուտ կլինի, որովհետեւ հաջորդ քայլում պետությունը մտածելով, մտահոգվելով այդպիսի բարձր թրիշկային աճի մասին, սահմանել է նաեւ տեսակարգկշիռներ, օրինակ 2021 թվականի տամբուշ հարկի նկատմամբ կիրառվելու 25% դրույքաչափ, եւ քաղաքացիները եւ իրավական անձինք վճարելու են այդ ամբողջ հարկի 25%, այնուհետև ամեն տարի 5%-ով ավելանում էր, մինչև 35%, 35%-ից թրիշկաձև թռում էր 50%, 75%, եւ վերջապես 2026 թվականից սկսած անշարժ գույքի հարկվճարողները պետք է վճարեին ամբողջությամբ հարկը, պետական տեղական բյուջեներ, հաշվետու ժամանակաշրջանում էր փոփոխություն տեղ ունեցել, որը ես կդասեի դրական փոփոխությունների շարքում, անշարժ գույքի հաշվարկման համար հաշվետու ժամանակաշրջանը սահմանվել տարին եւ ոչ թե կիսամյակը, ինչպես նախկինում էր, դա նշանակում է, որ հարկվճարողները պետք է հաշվետությունները ներկայացնեն արդեն տարեկան կտրվածքով, եւ մնացած փոփոխությունները համապատասխանեցված է ուղղակի այս օրենսդրությանը։ Իմ անձնական կարծիքով ճիշտ է, հստակ համարագրված է օրենքը, որ տեղեկությունների փոխանակումը տեղի ունենում անշարժ գույք վարող մարմնի կադաստրի կողմից, տրամադրվում է հաշվառող մարմիններին, համայնքներին, սակայն կարծում նույն դժվարությունը կառաջանա, երբ որ համայնքների կողմից թվային բազաները, էլեկտրոնային բազաների հետ կապված անճշտություններ կլինեն, խնդիրներ կլինեն, դրա համար նախատեսվել է, որ քաղաքացիները հնարավորություն ունեն բողոքարկելու այդ հաշվարկման բազան հաշվառող մարմիններ, այնուհետև անշարժ գույքի կադաստրը վարող մարմին։ Կոսմետիկ փոփոխությունների մասին խոսելուց մոռացա նշեմ նաև եկամտահարկի դրույքաչափի փոփոխությունը հետ, այդ փոփոխությունը նոր տեղի ունեցել է, ի սկզբանե նախատեսված է եղել, որ 2022 թվականից պետք է տեղ ունենա եկամտահարկի դրույքաչափի 1%-ով նվազեցում, եւ դրա հակադրվում է կուտակային վճարների 1%-ով ավելացման հետ, հա, կուտակային վճարներն էլ պետք է մեզ մոտ ավելանան եւս 1%-ով, միջև հասնեն սկզնակպես կանխորոշված այդ 5% սահմանաչափին, հա, միջև 500,000 դրամի դեպքում է խոսքը, 500,000 դրամի դեպքում այլ կարգ է գործում,
կուզենայի նաև մասնավորեցնել, որ կուտակային կենսաթոշակների մասին օրենքում նույնպես այդ հաշարկման կարգը իմ կարծիքով շատ բարդ է իրականում այդ դրույթը համարագրված եւ կարդացողի կողմից ոչ մասնագետի կողմից մի քիչ ավելի դժվար կարելի է լինում թե հիմա ինչպիսի դրույքաչափով են իրեն կարգվելու նշում եմ բարդ տերմինոլոգիան որովհետեւ կարծում եմ հնարավոր է նաեւ ավելի բարձր շարադրել միտքը որպեսզի մարդիկ մարդկանց համար ավելի կանխատեսելի է լինել այդ գործունեությունը ցեղ պրակտիկան այդ մոտեցմամբ եկամտարկի նվազեցման փոփոխությունը կապված էր ըստ էության չգրանցված աշխատողների այդ ռիսկի չեզոքացման հետ, որովհետև երբ որ շահութակի դրույքաչափը 20 թվականի ընթացքում փոփոխվեց, իջեցվեց 18%-ի, միաժամանակ եկամտային հարկի դրույքաչափը սահմանվեց ֆիքսված 23% դրույքաչափով, 18% շահութակ պլյուս 5% շահաբաժնի հարկը ըստ էության նույնն էր մոտավորապես ինչ եկամտարկի դրույքաչափը եւ կազմակերպությունների մոտ շահագրգռվածություն չէր առաջանալու, հա, աշխատակցին չձևակերպել այն դեպքում, եթե միևնույնն էր ձևակերպել, չձևակերպելու դեպքում միևնույն հարկման չափաբաժինն էր բաժին ընկնում, այդպես ասենք, սակայն այստեղ խոսքը ոչ բոլոր կազմակերպություններին կարող է վերաբերվել, որովհետեւ կազմակերպությունների Երևի մեծ մասը շահութարգ վճարող չէր եւ ըստ էության այս փոփոխությունը իրենց այդքան էլ ոչինչ չէր տալու, այսինքն այդ պայքարը արդյունք էր տալու միայն շահութարգ վճարողների մոտ։ Հիմա երբ որ այդ ժամանակ երբ որ փոփոխությունը կատարեցին, արդեն հաշվի չէին առել կուտակային վճարի կամ ինչպես հիմա անվանում ենք սոցիալական վճարի այդ չափը։ Հիմա ճիշտ է եկամտային հարկը նվազում է, բարձանում է սոցիալական վճարի չափը տարբերեցից, միևնույն այդ հարկային բեռը նվազեցումը փոխատուցում է նոր սոցիալական վճարի հարկման բեռով, սակայն ինչպես ասացի իմ կարծիքով այս սոցիալական վճարի այդ հասկացությունը ի սկզբանե հաշվի չէր առնվել, երբ որ փոփոխությունը կատարում էին, եւ կարելի ասել, էլի որոշակի շահագրգռվածության խնդիր այստեղ կարող է լինել, էլի աշխատակիցներին գրանցելու կամ չգրանցելու հետ։